Բարի երեկո բարեկամներ, եթերում կրկին Շուշի հեռուստացրադիրն է եւ առաջին մեր տեսանյութը սկսում ենք անդրադառնալով Շուշիի գյուղատնտեսական ոլորտին։ Այս տարի Շուշիի շրջանում բավականին առատ բերք ստացան, եթե այն համեմատելու լինենք անցած տարվա հետ, ապա պետք է ասել, որ այս տարի բերքը կրկնակի էր, եւ Շուշիի շրջանի գյուղերի բնակիչները համենայն դեպս գյուղմթերքի տեսակետից արդեն պատրաստ են ձմեռվան, դեռ մի բան էլ ավելին։ Հինշենի համայնքում բերքատվությունը հասել է մինչև 40 ցենտներ, 30 հեկտարից ստացվել է 1200 ցենտներ ծորեն։ Զգալի էր այս տարի կարտոֆիլի միջին բերքատվությունում որոշ հողօգտագործումը ստացել է մինչև 200 ցենտներ բերք։ Նմանավանդ անցած տարվան տրամադրված կարտոֆիլի գյուղի և գյուղատնտեսական աջակցության հիմնադրամի կողմից տրամադրված կարտոֆիլի տնկանյութից ստացվածը երկրորդ տարին նորից ցանել են գյուղացիները եւ բավականին լավ բերք ստացել։ Բանջարամուսային կուլտուրաների ցեն նորմալ բերք ստացել, կանաչ մոբի, վարունգը, որում մեր շրջանում բավականին լավ է ստացվում, նաև Քարինտակի համայնքում գյուղացիների մի մասը զբաղվում են կաղամբի աճեցմամբ, կարելի ասել տրադիցիոնալ Քարինտակ համայնքում միշտ Քարինտակի համայնքի շուկա է հանել բավականին մեծ քանակությամբ կաղամբ, դա նաև վկայում է գյուղատնտեսի գյուղատնտեսության ոլորտի աշխատողի օրվա կապակցությամբ կազմակերպված բերքի տոնին, մեր Քարինտակ համայնքը բնակիչները բավականին նորմալ կաղամբ են հանել մինչև 8 կիլոգրամ, 9 կիլոգրամ, 10 կիլոգրամ անոց։ Բերքի տոնի օրվա կապակցությամբ շրջանից հանվել է 14 մեքենա, տրամադրվել է մեզ 7 տաղավար և բոլորն էլ գոհ են գյուղացիները։ Դա մի հնարավորություն էր, որ արտադրող և իրացնող անմիջական կապը ստեղծվեց և առանց միջնորդի գյուղացիները կարողացան իրենց գյուղմթերքները իրացնել։ Վաճառվել է միս 2000 դրամով տավարի, խոզին 2500 դրամով, մարդիկ կարողացան իրենց չոր լոբին իրացնել, մեղր իրացնել, կարտոֆիլ, խնձոր, հաջորդ տարվա համար կատարվում է արդեն ՍՊԱ-ի դրությամբ աշնանացան ծորենի ցանց։ Հինշենի համայնքում արդեն կարելի ասած 20 հեկտարից ավել ցանց է կատարվել և հույսով ենք հաջորդ տարին էլ նմանաձևի բերք կունենանք։ Առատ բերք ստանալու պատճառներից մեկն էլ իհարկե բնակլիմայական նպաստավոր պայմաններն են, սակայն պետք է խոստովանել, որ գյուղացին էլ տարեց տարի սովորում է ավելի ճիշտ աշխատել հողի հետ։ Ճիշտ ասած, մենք միշտ կապ պահում ենք գյուղացիների հետ, հողօգտագործողների հետ, պետության կողմից առաջադրվող ծրագրերի մեր գյուղացիները քաջատեղյակ են, ասենք գյուղ և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից տրամադրվող պարարտանյութերի մասին, աջակցության հետ ծրագրերի մասին և մարդիկ ցանկություն են հայտնում, տարեստարի ավելանում են այդ ծրագրերի ցուցորդների թիվը։ Մարդիկ սկսել են ճիշտ մշակել հողը, հողի ճիշտ մշակման և հողի սնուցման ճիշտ կազմակերպման դեպքում բերքատվություն միշտ էլ բարձր։ Բոլորին է հայտնի, որ Շուշիի շրջանի մեղրը և շատ է, և որ ամենակարևորն է որակյալ, այս շրջանի մեղրից օգտվողները կարող են հանգիստ լինել, մեղրի պակաս այս տարի հաստատ չի լինելու։ Հինշենի համայնքում բավականին լավ մեղր են ստացել, մեկ փետակից մինչև 25 կիլոգրամ մեղր են ստացել։ Շրջանում կա մինչև 2500 փետակ, որի կարելի ասած կեսը դա Հինշենի համայնքում է տեղակայված։ Այն, որ բերքը առատ է, ուրախալի փաստ է, սակայն փաստ է նաև այն, որ իրացման հետ կապված խնդիրների գյուղացին միշտ էլ առնչվում է, և քանի որ Շուշիի շրջանը նաև անասնապահական շրջան է համարվում, ուստի այստեղ ավելի մեծ է մսի իրացման խնդիրը, և դա զգալի է հատկապես Լիսագոր համայնքում, որը ավելի հեռու է մայրաքաղաքից։ Այս տարի կուտակվել է 35,000-ից ավելի տուկ ընդհանուր շրջանում, մոտ 7000 ցեններից ավել խոտակուտակվել, և դա բավական է մեր առկա գլխաքանակին, միջինը 1000 գլոխ խոշոր եղջերավոր անասուն կլնի ձմեռը։ Կատմամթերքի իրացման հարցում, ասենք սեզոնին
մայիս հունիս ամիսներին պրոբլեմը առաջանում, քանի որ այդ ամիսներին բավականին շատ կաթանում, իսկ հիմա արդեն կարելի ասել կաթնամթերքի կրիզիսը, քանի որ կաթը պակասել է եւ հիմնականում արոտի հաշվին են մեր անասունները, ասենք, պահվում, այդ պատճառով կաթը պակասել է, բայց նախորդ տարվա համեմատ մսի իրացման խնդիր կա, ասենք կոնկրետ տավարի մսի եւ խոզի մսի գնի անկում ապրեց, այդ պատճառով ճիշտ դժգոհություններ կան, բայց դա էլի կարելի ասած թեկուզ էժան գներով, բայց իրացնում են մարդիկ իրենց անասունները։ Ես կարևորում եմ մսի ընդունման կետի, Ստեփանակերտում կազմակերպած մսի ընդունման կետի խնդիրը, որը նույնպես օգտման գյուղացիներին իրենց խոշոր ջրավոր անասունների իրացման հարցում, նաև խոզերին։ Ստեփանակերտում կազմակերպում է Էլի գրուպի ընկերության կողմից և մեր գոհնակություն ենք հայտնում իրենց աջակցության համար։ Եթե Ստեփանակերտում հնարավորություն տրվի այդ ընկերությանը ավելի մեծ ծավալներով միս ընդունել, ապա կարծում եմ խնդիր չլինի, բոլորն էլ շրջաններից կբերեն։ Չնայած այս տարի գյուղատնտեսական վարկեր չտրամադրվեցին, գյուղացուն, իսկ տրամադրված էժան գնով դիզվառելիքից էլ Շուշիի շրջանի համայնքները չօգտվեցին, այնուամենայնիվ աշխատանքները կատարվեցին ժամանակին և Շուշիում գյուղատնտեսական տարին կարելի է բարենպաստ համարել։ Անցած տարիների տրամադրված վարկերից գյուղացիների հիմնական մասը օգտվել է ցանկացողները իհարկե, և բոլորն էլ լրիվության մարբելա, ուղղակի այս տարի այդ աշնանացանի համար վարկեր չտրամադրվեցին, դիզվառելիք ուրեմն տրամադրեցին 1 լիտրը 350 դրամով, բայց ցանկացողներ չկային, քանի որ հիմնական մասը արդեն ցանկացը հերկի աշխատանքները կատարել են իրենց միջոցներով։ Մարդիկ անասկամաց ցույցները դնում են իրենց վրա, որ իրենք իրենցով կարողանան կազմակերպել իրենց աշխատանքները։ Ընտանիքը, որին պատրաստվում ենք ձեզ ներկայացնել մեր առաջիկա տեսանյութում, Շուշիում բնակվում է վերաբնակչի կարգավիճակով։ Դիտեք տեսանյութը և ինքներդ կհամոզվեք, Աղաջանյանների ընտանիքը Շուշիում վերաբնակվող շատ ընտանիքներից առանձնանում է թե իր մտածելակերպով և թե ապրելակերպով։ Սարգիս Աղաջանյանը իր ընտանիքով Շուշի է տեղափոխվել 2004 թվականին, Երևանում էր բնակվում, ապրուստն էլ կարծես վատ չէր, բայց որոշեց, որ պիտի գա, բնակվի Արցախում, Շուշիում, որն այդ տարիներին վերաբնակեցման խնդրի առջև էր կանգնած։ Կյանքը այնպես ստացվեց, առավել ևս, որ մեր աղջիկը սովորում էր Արցախի պետական համալսարանում, մենք որոշեցինք հիմնավորվել Շուշիում։ Առաջի քայլը շուշ տեղափոխվելու հետ կապված, սա ես որպես վերաբնակիչ եմ ասում, կապված է վերաբնակեցման բաժնի հետ, Շուշիի վարչակազմը գործող։ Բոլոր մարդկային բարեհամբեր վերաբերմունքը տրամադրեց։ Տրամադրեց նաև այս ընթացքը, այդ նույն օրը մեկ օրվա մեջ այդ ամբողջ տպավորությունը ստեղծվեց։ Արդեն մենք մեզ վերաբնակիչ չենք համարում, 10 տարինքից ժամանակ չի, որի ընթացքում 10 տարվա աշխատանքային գործունեություն, աղջիկենք մեծացրել է, ամուսնացրել է այստեղ, ունենք լավ թոռնիկ, որին ինչպես ամեն մի տատիկ պապիկ շատ սիրում ենք, և բոլոր արմատներով կապված ենք, առավել ևս կարելի ասել, որ արմատներով ես ինքս Ղարաբաղից եմ, հայրս ծնվել է Գետաշենում, պապս Գետաշենում, բնիկ բարեկամական կապերը բոլորը կապված են Գետաշենի հետ։ Դուք չեք պատկերացնի, ես ինչքան եմ սիրում ես ճերմակությունը, ես մաքրությունը Շուշի, այն որ մառախուղ է լինում, նայում ենք ծովի, ապ կարծես լինի, այն անտառները, ես գեղեցկության երբեմն որ նկար ենք նայում կամ հեռուստացույց ցույց են տալիս, այն հնագույն քաղաքների նման նեղ-նեղ փողոցներ, սալահատակ, տները, ոճը, խիստ հայկական, սա արդեն մեծ բերկրանք է, որ հիմա երբեմն գնում ենք Երևան, պատկերացրեք, այնպես խորթ է մեզ համար Երևանը, այդ աղմուկ, այդ մեքենաների, հոտը, այդ բենզինի, գազի,
երկար դիմանալ այնտեղ չի լինում։ Արած շտապում ենք Երևանում են։ Հա, նույնիսկ Երևանում շտապում ենք Շուշի վերադառնալ։ Որ մի կտոր հաց է ես տեսնում Երևանից, որ մեր մոտ հյուր են գալիս, ուրախությունից լաց է լինում։ Իսկ հիմա մարդիկ էլ իսկապես ունենք հարևաններ, մեր մարդ բաբոնց մոտ բաբոն։ Հրաշալի, հրաշալի։ Այն հրաշալի հարևաններով է շրջապատված։ Եվ երևի մեզ համար հենց այդ լավ մարդկանցով շրջապատվելն է, որ այսքան շատ սիրում ենք Շուշին։ Ինձ որ հարցնում են, որտեղ ցեք ասում Շուշեցին։ Մինչ 2004 թվականը, երբ առաջին անգամ եկան Շուշի, չէին եղել այս քաղաքում, եւ հինավուրց այս բերդաքաղաքին ծանոթ էին միայն հեռուստացույցից ու գրքերից։ Որ մենք եկանք, մեր առաջին գործը Շուշին ուսումնասիրելն էր, որտեղ եւ ավելի շատ բան մենք իմացանք Շուշի մասին, քան Շուշի բնակիչները, որ ապրում են իր հնությամբ, իր արվեստի են մնայուն, թե կուսկիսական պատմությունների միջալոց մի բան ասեմ, 88 թվականից հետո ես որոշել եմ, ես սկզբից դպրոցում չեմ աշխատել, տարբեր բաժիններ, ես էլ լրագրող եմ եղել, հագիտության բաժին եմ ղեկավարել, մի խոսքով, ես որոշեցի Շուշի մասին մատենագիտություն կազմել, դեռ Երևանում, բայց ժամանակը չէր, ես շատ քիչ այդպես կազմեցի, եկա այստեղ մի 5-6 ամիս աշխատեցի եւ հիմա բավականին մեծ քարտադարան ունեմ։ Անկեղծ ասած, ժամանակ չի լինում, որ շարունակեմ, պիտի գնամ Երևանում, այստեղ ինչքան կար ամեն ինչ նայել եմ, այնպես որ հարազատից հարազատ Շուշին ինձ համար։ Եկան, տեսան ու շատ հավանեցին, չնայած շուրջ բոլորը ավերակներ էին, այրված ու ածուխի պես սևացած շենքեր, բայց միևնույն է, էլի գեղեցիկ էր Շուշին։ 9 տարիներին Շուշին շատ է փոխվել։ Ղեկավարության, կառավարության, ուշադրության, մարդկանց աշխատանքի շնորհիվ Շուշին ասֆալտապատվել է, նոր շենքեր են կառուցվել, վերանորոգվել են թանգարաններ, կուլտուրմշակույթային, հիմա վերանորոգվում է վերջնական մշակույթի տունը։ Այդ բոլորը մեզ ուրախացնում է, ոչ միայն մեզ, բոլորիս է ուրախացնում է։ Եվ նոր սերունդը, որ աճում է, գեղեցիկը տեսնելով նրանց հոգին էլ է գեղեցկանում։ Ավերակների մեջ բարձր մշակութային մարդ չես կարող դաստիարակել, աճեցնել։ Շատ ընկերներ ունեմ, որոնք Հայաստանում, Երևանում են բնակվում, եկել են, այստեղ հյուրընկալվել են, նրանք էլ շատ լավ կարծիք են։ Իհարկե տարբեր է լինում, այդ փոքր փողոցները ոմանց համար մեծ փողոցներին սովոր մարդկանց համար առաջին հայացքից տարօրինակ է թվում։ Հետո բայց վարժվում են, տեսնում են դրան մեջ գեղեցկությունը, իր յուրահատկությունը։ Իս մեր տունն էլ շատ հին տուն է, 1840-ական, եւ հայի, գիտեմ, էդ էլ եմ բեղել ուսումնասիրել, եւ հայի տուն է սա եղել։ Այդ վերջին տարիներին ապրել, կառուցել է հայ վերջին տարիներին։ Տանիքը վերանորոգման կարիք ուներ, փառք Աստծո, վարչակազմի ղեկավարներին եւ Հայդյանին եւ Խաչատրյանին առաջին դիմումը նրանք փորձեցին հնարավորին չափ սող պայմաններում թիթեղով է, փայտով է օգնել։ Ուրեմն դա իսկ մնացած աշխատանքը բնական է պետք ինքդ կատարել, եթե երբ որ մատերիալով է նյութապես օգնություն ստանում ես, արդեն մնացածը քո ուժերով պետք է անես։ Եթե ոչ իրենք, ապա ով պիտի գար մնար ու շենացներ Շուշին։ Եվ չնայած երևանաբնակ բարեկամների ու ծանոթների հորդորներին, հաստատ որոշեցի մնալու են։ Այսօր, երբ առիթ է լինում Շուշիում անցկացրած այդ 10 տարիները վերհիշել, պարոն Սարգիսն ու Տիկին Փարանձեմը միայն լավ հիշողություններ են ունենում։ Հիմնական պողոտան, որ ես եկեղեցում մոտ կազանչեց, որ բարձանում է, դա արդեն սկսել էին վերանորոգել, ճիշտ է, դեռ ասֆալտապատված չէր, աշխատանքներ տարվում էին։ Եվ այսպես բայց ինքը հայացքները Սարգիս, որ չէին աշխատում, շատ է փոխվել։ Առաջներին Շուշի փողոցներում դա ուրիշ մի աշխարհ էր։ Ցավոք սրտի հային նույնպես նորից պիտի շեշտեմ, հացի փողոցներ կային, հիմա դրանք չկան։ Արդեն դա էլ է մեծ ցուցանիշ եւ ուրախացնում։ Իհարկե ժողովրդի կենսամակարդակի բարձրացումը, այս մեր ժողովուրդը ավելի բարձր մակարդակին է, արժանի, բայց դա
միանգամից գիտենք, ոչինչ էլ միանգամից չի լինում, համբերությունն է պետք, աշխատասիրությունն է պետք, յուրաքանչյուրս մեր տեղում համբերատար աշխատանք, միայն աշխատանք, որքան կարող ենք մեզ տրվածը ձգտենք լավագույնս իրականացնելու մեր պարտականությունները, աշխատանքային գործունեությունը։ Մեր կապը Արցախ հետ 88 թվականից հետո, ուրեմն ապրում ենք, այդպես քաղաքի մի խավկար, որ ապրում էր Արցախի ամեն ինչը, ու մենք, ես երբեք չեմ եղել Արցախում, բայց գիտեի, որ գյուղում ինչ ճակատամարտ եղավ, քանի հոգի զոհվեց, ամեն ինչ, այսպես գիտեի, ասեն մարտունի շրջանում, օր-օր գիտեի, իհարկե բոլորը չեն այդպես, այդպես ապրում էինք Արցախով, եթե մի դժբախտ դեպքեր լինում Արցախում, մենք այդ մի հուզմունք, մի լացաներ, շատ ծանր էինք տանում, այդ ներշնչանքով, այդ գաղափարով, այդպես կապ հերավոր, հերահար էսպես կապվեցինք Արցախի հետ։ Իհարկե հեշտ չէր, նոր տուն, նոր շրջապատ, բայց մարդիկ բարեհամբույր էին, ձեռք մեկնող, շուտով նաև աշխատանքի տեղավորվեցին, և մինչ այսօր էլ աշխատում են Դանիել Ղազարյանի անվան մասնագիտացված երաժշտական դպրոցում։ Նրանց նպատակն է ոչ միայն լավ մասնագետներ պատրաստել, այլև այնպես անել, որ այդ մասնագետները անպայման վերադառնան և օգտակար լինեն Շուշիին, և կարծես դա նրանց հաջողվում է։ Մի քանի տարի Դանիել Ղազարյանի անվան երաժշտական միջնակարգ հանրակրթական դպրոցը գործում էր, արդեն ուրեմն այդ տարի, որ մենք եկանք, աշակերտներ 8-րդ դասարանցիներում էին, այդ հիմա այդ 8-րդ դասարանցիները ավարտել են, կրթություն են ստացել, մի քանիս արդեն աշխատում են մեր դպրոցում որպես երաժշտության ուսուցիչ, կրթություն են ստացել Երևանի կոնսերվատորիայում։ Ձեր սաներ։ Մեր սաներ, մեր պաստոր, մեր սաներ, մեր սաներից հաջորդ տարիների շրջանավարտներից նույնպես հայոց լեզու գրականություն են դասավանդում։ Ընդհանրապես մենք աշխատանքային գործունեության մեջ տնօրենի հետ միասին որդեգրել ենք վերջեցել նախարարներ, հնչեցրեց այս օգոստոսյան խորհրդակցությանը, պատրաստել սեփական կադրեր, որպեսզի մեր աշակերտները կրթություն ստանան և վերադառնան մեր դպրոցում աշխատելու։ Ունենք ֆիզիկ ենք սպասում, մի քանի տարի հետո կգա մեր դպրոց, ինձ կփոխարինի։ Ամեն մի դասարան յուրահատուկ է, ամեն մի երեխա յուրահատուկ է, ամենադրականը ես նշեմ մեր երեխաները, որ մեծի նկատմամբ հարգանք ունեն, ամենակարևորն է։ Կարգապահական խնդիր մենք դպրոցում չունենք, սկզբունքորեն նման խնդիր չունենք, եթե մանր մունր, եթե չարաճություններ է լինում, դա է բնութագրում Շուշի աշակերտներին առաջի հերթին։ Մեր ուսուցիչներից առաջին հենց խնդիրներից մեկը դա է, որ այն բջիջ առ բջիջ իրենց հայը զգան, այս հողը սիրեն։ Ղարաբաղցին պետք է Ղարաբաղում ապրի, հայը պետք է ապրի իր հողում։ Մեր աշակերտները, որ Երևան են մեկնել, են կարող են այնտեղ մնալ, հնարավորությունը արդեն ավարտելուց հետո է։ Մենք ուրախ ենք, որ մեր աշակերտները վերադառնում են, այսինքն հայրենասիրությունը անհրաժեշտություն է մարդու համար, հայրենի ինքը սկսվում է սեփական տնից, ընտանիքից, հայրենի ինքը սկսվում է սեփական քաղաքից, գործընկերներից, առանց դա մարդուն է առաջերդին, հենց մարդուն է անհրաժեշտ, առանց հայրենի ինքի մարդը ինչի կարելի է, ինչի հետ լասես համեմատես։ Բարեկամներ, այսքանը Շուշիի և շուշեցիների մասին, կհանդիպենք հաջորդ ուրբաթ, մինչ նոր հանդիպում։